Սարու առաջին համերգն է առանց պարոն Արթուր Գրիգորիչի։ Ինչպիսին են տպավորությունները։ Ես չէի ասի, որ առանց իրա այս համերգը տեղի ունեցել, ինքը այստեղ էր, ինքը կար բեմում, իրա էներգետիկան կար, և երբ որ նույնիսկ փորձերն էին համերգի, ես էլի իմ սրտում, հոգում, ուղեղում իրան տեսնում եմ, որովհետև ամեն վարկյան մտածում ենք, այն ինչ պիտի անենք, ինքը ինչ կասեր, ոնց պետք է երգել ամեն մի բառը, ամեն մի տառը, այստեղ երբ պիտի շունչ քաշենք, երբ պիտի պաուզա ունենանք, այնպես որ իր շունչն ու հոգին ես դալիճում էր, կա այսօր, երեկ և հավերջ։ Երկի պետական թատրոնը ամեն դեպքում առանց Գրիգորիչի ինչպես կշարունակի իր գործունեությունը նոր սերնդին կրթելու համար։ Համենայն դեպս մենք մեր սերունդները, մեր անցած սերունդները, ովքեր որ կան, բոլորը ճանկու եռան չանխնայելու, որպեսզի օգնեն այն նոր մարդկանց, ովքեր որ կուզենան ցանկություն կունենան այդ ճանապարհը անցնելու։ Այսօր մանեն շատ հայլում, ամեն ինչ կազմակերպում է, ամեն ինչ ճիշտ իր հունով գնում է, վերջի վերջո, այն որ ասում են, պտուղը ծառից հեռու չի գնում, կամ անեի մեջ այդ ճյուղը, այնպես որ ես վստահ եմ, որ շատ ավելի նորովի, ավելի այսօրվա, ավելի այս դարի, ոնց ասած, ոճով կշարունակենք գնալ առաջ, և լիքը լիքը սերունդներ դեռ Երկի թատրոնի Արթուր Գրիգորիչի դրած շունչը, այդ աուրան, այդ կուլտուրան, որ կա, այդպես էլ շարունակվելու է։